Իրավունք TV-ի տաղավարում հրընկալել ենք Երևանի Պետական Համալսարանի դոցենտ, իրավաբանական գիտությունների թոկնածու, ազգային ժողովի նախկին պատգամավոր Գևորգ Պետրոսյանի շնորհակալություն պարոն Պետրոսյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Պետրոսյան, երեք տեղի ունեցան թիմ ընտրություններ մի շարք համայնքներում, որոնց պատկերը բավական ուշագրավ է, հա, հետաքրքիր է ձեր դիտարկումները, մասնավորապես այն, որ տեղի ունեցան բավական ճնշումներ, տեսանք ոստիկանական խմբեր, բայց այդուհանդերձ ընդդիմությունը, օրինակ Գորիսում, բավական հաջողություն գրանցեց։ Ինչ կասեք այս մասին։ Նախ շնորհավորում եմ բոլոր ընտրված թեկնածուներին, ելնելով այն կանխավարկածից, որ անկախ նրանից, թե որ թեկնածուն է, որ քաղաքական ուժի հովանավորյալը կամ պաշտպանյալն է հաղթել, ենթադրելով, որ ընտրությունները անցել են արդար և թափանցիկ, այդ առումով շնորհավորում եմ բոլորին։ Իհարկե, չթաքցնելով իմ առանձնակի գոհունակությունը, Գորիս համայնքի ղեկավար Արուշ Արոշանյանի ընտրվելու կապակցությամբ, ինքս էլ մի շաբաթ առաջ կոչով էի հանդես եկել, որ ովքեր որ ինձ հավատում են, ընդունում են, իմ գաղափարները կիսում են, խնդրել էի, որ ես ձայնը տան Արուշ Արոշանյանին։ Եվ ինքը իր օրինակով ապացուցեց, որ բանտված առյուծը միշտ էլ ավելի զորեղ է, քան ազատության մեջ վխտացող բորենիները։ Հասկանում եք, սա ամեն մարդ չի կարող անել։ Ուրեմն, ինչքան պետք է հարգանք ունենաս, ինչքան պետք է ժողովրդի կողմից ընդունված լինես, որ դու քարոզարշավին մասնակցես բացահայտ անհավասար պայմաններում, լինելով անազատության մեջ, ասենք, ոչ թե ոտքը թեր ցավում այդ օրը չես կարողացել գնալ քարոզարշավի կամ չգիտեմ ինքնազգացողությունը այն չէր, այլ դու ազատազրկված մարդ ես եւ դու այդ վիճակով կրկնակի ձայներս կարողանում ապահովել քո օգտին ունենալով ժողովրդի վստահությունը։ Իհարկե այլ է խնդիրը, թե ինձ համար ինչքանով է օրինաչափ, որ ԿՊ-ն 3000 քանի ձայն հավաքեց։ Ես կարծում եմ, որ դա էլ շատ իրենց համար։ Եվ այսօր ասեք, օսեններ են շրջանառվում, թե Նիկոլ Փաշինյանը չգնաց քարոզարշավի, դրա համար էլ չհաղթեցին։ Ոչ, որ գնար, ընդհանրապես ձեն չէին հավաքելու, որովհետև ինքը լավ գիտի, ընդհանրապես հայոց աշխարհը, այդ թվում եւ սյունյաց աշխարհը հատկապես իրան ինչպես է ընդունում, ինքը միտումնավոր էլ չէր գնացել։ Պարոն Պետրոսյան, բայց խորհրդանական ընտրությունները իրենց մուրճով, այսպես ասած, հաջողություն գրանցեցին հենց նաև։ Այնպես չէ, որ նրանք մուրճ չեն գործադրել այս ընտրություններում։ Մուրճը մենք եկեք չհասկանանք, Հրանտ ջան, բուն հենց մուրճը ձեռքին գնալու։ Մուրճ չի, բա ի՞նչ է, կարմիր գլխարկների այդ հարյուրավոր կազմի, հազարավոր կազմի առկայությունը Գորիսում, ինչի համար, ո՞վ է թույլ տվել, պետական ռեսուրս է, իսկ ոստիկանության ուժերը դրանք պետական ռեսուրս են, ով է թույլ տվել դրանք օգտագործել, այդ ռեսուրսը օգտագործել ոչ նպատակային նշանակությամբ։ Ինչ գործ ունի կարմիր գլխարկը Գորիսում, Գորիսում ոստիկան չկա, եթե այնտեղ հասարակական կարգի պահպանման խնդիր կա, չկա Սյունիքի մարզում ոստիկանություն։ Այսինքն սա հասարակության մեջ վախի մթնոլորտ տարածելու, հարուցելու, վախ հարուցելու փորձ էր, որը ի պատիվ իմ կոմից շատ հարգված գորիսեցիների ավարտվեց այդ փորձը կատարողների լիակատար խայտառակությամբ եւ ձախողումով։ Իսկ եթե Նիկոլը մասնակցեր այդ քարոզարշավին, իրենք այդ 3000 ձայնն էլ չէին հավաքելու։ Ընդ որում ասեմ, այդ 3000 քանի ձայններ հավաքել են, նորից եմ ասում, դե հիմա մարդիկ կան, որոնց վրա ազդում է այդ ոստիկանների ներկայությունը, այդ բիրտ, այդ վայրակարարմունքները, բայց ես այսօր Facebook-յան գրառում արեցի, այդ ոստիկանների ոչ նպատակային ներկայությունը եւ իրենց լիազորությունները վերազանցելը, սա գործող քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածով նախատեսված պաշտոնական լիազորությունները չարաշահելու հանցակազմի, մասնավորապես ծառայողական դիրքը ոչ նպատակային իշխար ծառայության չօգտագործելու, այս առարկները սրանք դասական չարաշահում են լիազորությունների։ Եվ ի՞նչ նախանգարում քրեական գործ հարուցել։ Գիտեք ի՞նչ նախանգարում, որովհետև այդ չարաշահումները արվել են հոգուտ իշխանության թեկնածուի։ Այ եթե հանգարց մի ոստիկան շփոթվեր եւ փորձեր քայլել ընդդիմադիր թեկնածուի հաղթանակի ուղղությամբ, հիմա այդ ոստիկանը արդեն անազատության մեջ էր։ Սա է քանդում մեր պետությունը,
Այս երկակի ստանդարտների ռեժիմը։ Իդեպ գորիսեցիներն ասում են, որ նույնիսկ պատերազմի ժամանակ այդքան զինված մարդ չէին տեսել Գորիսում։ Եղբայր, ի՞նչ պատերազմ։ Ընդամենը 2 օր առաջ, դուք շատ լավ գիտեք, դուք իրազեկ մարդ եք, 2 օր առաջ կրակոցներ հնչեցին սահմանին, լուրջ միջադեպեր եղան։ Չէ, 6 հոգի վիրավորվեցին, ես դա համարում եմ լուրջ։ Անգամ մեր 1 զինվորի վիրավորվելն է ինձ համար լուրջ միջադեպ։ 6 հոգի վիրավորվեց և ոչ մի դե թող գնա, այդ կարմիր գլխարկները թող ընթանան դե։ Վախում են գայել է իրանց ուտի, բայց իրանք գելխեղտ ունեն։ Իդեմս Նիկոլի, բայց գելխեղտ ունեք, խեք վախում գայելերից։ Գնայիք, բայց սահման գնայիք։ Ամբողջ գիշեր ես չեմ քնել եւ իմ նման 100-տասնյակ հազարավոր քաղաքացիներ այդ գիշեր Facebook-ը եւ ընդհանրապես սոցիալական ցանցերը չլռեցին ու բոլորս մտածում ենք հանկարծ Աստված ոչ արածի մի նոր բան լինի, մի նոր արձակում չտա Աստված զոհ ունենանք, իսկ Նիկոլը իր ամրոցում քնած էր, ոչ մի ելույթ։ Այս 3 օրն նա լայվ չի մտել։ Բայց մի հատ մտի, մի հատ կարեկցանք տուր վիճակին, մի հատ հույս տուր վիրավորների ընտանիքներին, դուր ես մտել, թե անպայման պետք է քո շայրից ելնելով մի բան արվի, որ դու հենց ժամացույցի կուկուի նման եթերով խոսաս։ Երեք ինչի՞ չէ, տեսեք ես իմ խոսքը սկսեցի նրանով, որ շնորհավորեցի բոլոր հաղթած տեխնացուներին։ Ես չասեցի շնորհավորում եմ միայն Արուշ Արուշանյանին, ում համար իսկապես անձամբ չճանաչելով իր անձը, բայց ելնելով իր անցյալից, իր տղամարդկային ճիշտ կերպարից, ես հորդորել եմ բոլորին, ովքեր որ ճանաչում են, իրենք հավիարկեն։ Բայց ես ասի բոլորին շնորհավորում եմ, ով որ հաղթել է։ Կապ չունի, որ ես առանձին մարդկանց նկատմամբ իմ անձնական կարծիք ունեմ, հատկապես նրա համար, թե որ քաղաքական ուժներ նրանց սատարում։ Բայց ես շնորհավորեցի, բա այդ տղա Նիկոլ, մի քիչ տղամարդկություն ունեցի, մի քիչ վեր կանգնի ամեն ինչից, հենց ասել շնորհավորում եմ, եթե իսկապես դու գտնում ես, որ ընտրությունները անցել են արդար և թափանցիկ, իսկ եթե դու գտնում ես, որ ընտրությունները այդպես չեն անցել, բա ո՞ր են հետընտրական զարգացումները։ Այսինքն լսարան փոքրահոգությունը նայեք, ինքը կներ, նորից եմ ասում, ժամացույցի կուկուի նման 5 րոպե մեկ էլեր խոսար, եթե իր բանը քիմքին հաճելի լինեին այս ընտրությունները։ Բայց այս ընտրությունները մասնավորապես հենց Գորիսում առիթից օգտվելով նորից շնորհակալ եմ մեր սյունեցիներին, մեր գորիսեցիներին, հալալա իրանց, իրանց ցավը տանեմ, իրանք ապտակեցին կյանքի հաճույքներից մոլորության մեջ ընկած որոշ մարդկանց, ցույց տվեցին, որ չի կարելի ժողովրդին հեգնել, չի կարելի ծաղրել։ Ինչա նշանակում դու գնում ես քարոզարշավի սյունիկ քանի 1000 ոստիկանով, ինչի համար ես գնում, ում դեմ ես տանում, կամ այդ երեկվա այդ կարմիր գլխարկները, ես դրանց կարմիր գլխարկ եմ անվանում, իհարկե իրենց մեջ էլ անձնապես մի քանի շատ լավ մարդ ճանաչում եմ, բայց երևույթը շատ տհաճարան, ումից եք գնացել ում պաշտպանելու, ինչի եք շրջափակել Արուշ Արուշանյանի շտաբը, ասմա խուզարկություն են, ուրեմն դրանք քանի որ օրենքներից շատ հեռու են, իրանք չգիտեն, որ գործող քրեական դատավարության օրենսգրքի համաձայն խուզարկություն կատարվում է միայն հարուցված քրեական գործի շրջանակներում, խոսքը վերաբերում է շենք, շինություններ, բնակարան խուզարկությունների։ Շանյանի հոր նկատմամբ էլ հարուցվել քրեական գործ, ըստ էության դրա շրջանակում։ Բայց հիմա մեկը կարող ասի, դե գիտեք ինչ, քրեական գործ կար հարուցված, բայց կներեք, դա ի՞նչ կապ ուներ ընտրական գործընթացի հետ։ Եվ հենց ինչու ընտրությունների օրը որոշեցին խուզարկել շտաբը։ Հասկանում եք, այնքան պարզ են դրանց, այնքան նաիվ են, ծիծաղելի են ուղղակի սրանց գործողությունները։ Պարոն Պետրոսյան, այնուհանդերձ հնարավոր է, որ պարզապես, այսպես ասած, մի քանի համայնքներ զիջվեց ընդդիմությանը, հաշվի առնելով, որ Նիկոլ Փաշինյանը իսկապես որևէ կերպ չարձագանքեց այս ամենին, և նկատի ունենալով նաև այն, որ Սյունիքում արջևում բավական վտանգներ են սպառում, հա, ճանապարհների բացում եւ այլ եւ այլ, եւ սա, այսպես ասած, կջարդեն ընդդիմության գլխին։ Չէ, այնպես չի, որ ճանապարհը Գորիսովա բացվելու, մինչև Գորիս հասնելը շատ ճանապարհներ կան։ Այդ ձեր ասած տրամաբանությամբ եթե ղեկավարվեին, ուրեմն ամեն առաջինը Մեղրին պետք է զիջեին, հետո նոր Կապանը, հետո նոր Գորիսը, չէ՞։ Բայց եթե իհարկե այդ տրամաբանությամբ, իհարկե ես տեսականորեն չեմ բացառում ձեր կարծիքի հիմնավորվածությունը, տեսականորեն չեմ բացառում, բայց ոչ, այստեղ հաղթեց իսկապես ճշմարտությունը, թասիբը հաղթեց, բացի այն, որ Արուշ Արուշանյանը հերոս տղայա, կրված տղայա, հարգանք ունեցող տղայա, այդ հարգանքն էլ պետք է կարելի լիներ, հնարավոր լիներ գնահատել, եւ Գորիսեցին ապացուցեց, որ ինքը թքած ունի այդ ապօրինությունների վրա, այդ վախի մտնոլորտի վրա, ինքը իր խոսքը ասաց.
հալալա բոլորին։ Ես շնորհակալություն եմ հայտնում այդպիսի քաղաքացիական կեցվածքի համար, եւ կներեք մի նախադասություն եմ ասեմ, այստեղ միայն Արոշ Արոշանյանը չհաղթեց, այստեղ Թասիբը հաղթեց փչացած ժանգոտած մուրճին։ Ինչու այդ Թասիբը չհաղթեց նաև Դիլիջանում, այսօր Դիլիջանի քաղաքապետ է ընտրվել մի մարդ, ով կենսագրության մեջ նշում էր, որ ինքը Արու է։ Գիտեք ինչ, անձը չեմ ճանաչում, բացարձակապես վիրավորելու իրավունք ցանկություն չունեմ, բայց ես նորից եմ ասում, գիտեք, մենք պետք է աշխատենք մեր ազգաբնակության գիտակցական մակարդակը բարձրացնելու վրա։ Ես ինչքան էլ հիմա կարող եմ հոգու խորքում խռոված եմ այն անձանցից, ովքեր ձայն են տվել Նիկոլին եւ իր քաղաքական ուժ կոչվածին, բայց ես այնուամենայնիվ լորեցիական լավատեսությունս չեմ կորցնում առայն, որ այնուամենայնիվ ոչ թե այդ ձայն տվածները ուղղակի նպատակ ունեն խորացնել Հայաստանի կործանման գործընթացը, արագացնել, ինտելեկտը չի բավարարում, հələ շատերը ասում են անցյալը, նախկինը, չգիտեմ ինչը, չեն կողնորոշվում, բայց ես կոչ եմ անում հասկանալ, Նիկոլա Հայաստանը կործանում տանող ամենակարճ ճանապարհն է, դա պետք է հասկանալ։ Այ եթե այս ընտրությունները լիներ 1 տարի անց, եթե իսկապես օբյեկտիվ ընտրություններ լիներ, ես վստահ եմ, որ ճիշտ գաղափարական աշխատանքի պայմաններում հենց նույն Դիլիջանում ինքը չեր ընտրվի, իր տեխնացուն չեր ընտրվի։ Բայց իհարկե, եթե մարդը իր կենսագրականում, չգիտեմ, իր այդ աշխատապաշտոնի ստանձման համար անհրաժեշտ փաստաթղթերում չգիտի արականն ինչա, արոն ինչա, եւ ասենք նույնացնում է իրան կենթանու հետ, այսպիսի մարդը ի՞նչ գործունի համայնք ղեկավարի։ Անձի դեմ ոչինչ չունեմ, բայց երևույթը, բայց այնքան ասում են գիտելիքա հենց տնտեսություն, գիտելիք, կրթություն, իմացություն, գիտելիքը ուժ է, սեպտեմբերի 1-ին հելում են, ինչքան ամբաղ-ցամբաղ հայտարարություններ կանում են, յանի իրանք կրթված են, կրթությունը խրախուսում են, բայց ո՞ս կարա մարդը համայնքի ղեկավարը, դու գիտեք, հանրային ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն համարվում է քաղաքական պաշտոն, իսկ քաղաքական պաշտոնյան իրավունք ունի կայացնել քաղաքական որոշումներ եւ համակարգել դրանց կատարումը։ Ինչ քաղաքական որոշում կարա կայացնի մի մարդ, ոնց որ դու մեկին ասես գրեք քո սեռը, գրի ես եկեմ, ասենք այդ աղջիկը գրի ես եկեմ, դրանից հետո նրան դուք ոնց կվստահեք, հասկանու՞մ եք, սա է խնդիր, այսինքն մենք ժողովրդի մոտ պետք է ընդդիմություն այսօր տանի ճիշտ գաղափարական աշխատանք, եւ հավատացեք, որ այդ ընտրական օրենսգիրք փոփոխել, իբր թե կատարելագործել եւ այլն, այս բաները շատ ավելի անզոր են, քան ճիշտ գաղափարական աշխատանք։ Պարոն Պետրոսյան, սյունեցիները, այսպես ասած, խելքի եկան այն ժամանակ, երբ ունեցան տարածքային կորուստներ, հա, նույն Շորնուխում եւ այլն եւ այլն, խորհրդանական ընտրությունների մի քանի ամիս առաջ պատկերը բոլորովին այլ էր։ Ստացվում է, որ պիտի Դիլիջանում էլ, այսպես ասած, լինի արդեն տարածքային կորուստներ, որ մարդիկ, այսպես ասած, ուշքի կային զախ։ Գիտեք, իհարկե ես այդ կարծիքին չեմ, որ սյունեցիները նոր խելքի եկան, Սյունիքը Համոսահյանն ա տվել, ինչի մասին ա խոսքը, պարզապես կա, նորից եմ ասում, ճիշտ գաղափարական աշխատանքը, եւ ինչու՞ չէ, այո, կա նաեւ սեփական մաշկի վրա ծանրությունը, դառնությունը, ցավը զգալու խնդիրը։ Ես միշտ ասել եմ, մեր ժողովրդի, մեր ազգի ավել ճիշտ, դժբախտությունը կայանում է նրանում, որ մենք մի շատ վատ սովորություն ունենք։ Միշտ այդ օրինակը բերում եմ եւ ավելորդ չեմ համարում նաեւ հիմա բերել, երբ որ տեսնում ես քո տնից այն կողմ հլը դեռ 10 տուն կա, 10-րդ տունը վառվում ա, մենք այդպես ենք մտածում, ասում ենք, հա, դե լավ, հլը 10 տուն կա, որ հասնի իմ տանը, հետո 9, 8, 7, 6, 5, 4, մինչև հասնում ա մեր տուն ուշա լինում։ Հիմա մեր ժողովրդի հետ, որ ես ասեմ, գաղափարական ներգործություն ունենանք, այ դրա հիմնական թիրախը այն տիլնի, որ ժողովրդին հասկացնենք, որ հարգելի քաղաքացի, հարգելի հայ մարդ, մի թող, որ փորձանքը հասնի քո դռան մոտ, նոր փորձես պաշտպանվել, անզորա դա, անիմաստ է դա, դա անօգուտ է, դա ապարդյուն է, դու դիմակայի փորձանքին եւ դեռ նա քեզանից հեռու է, որովհետեւ դու դրանով եւ քեզ ես հիմնովին ապահովագրում եւ քեզանից առաջ ընկած մարդկանց, իսկ երբ որ դու թողնում ես փորձանքը նրանց խժռի ու գակ հասնի քո դուռը, փորձանքը քո հանդեպ ամենավին էլ ավելորդ մարդասիրությամբ չի զինվելու, քեզ էլ է խժռելու, այդ պարտադիր չի, որ Դիլիջանից էլ տարածքներ տրվեն Տավուշի մարզից եւ այլն, որ նոր հասկանա, որ վտանգը, ես այն օրին միայն առիթով ասացի, Նիկոլը հայրենիքը սկսել է հասկանալ իր ազգի չափերով,
Քանի դեռ չեն մտել իր այն առանձնատունը, որտեղ հիմա ինքը երևի էլի հորիզոնական դիրքով պարկած է, կամ չգիտեմ ինչ դիրքով, պետք է հասնեն այնտեղ, մտնի թուրքը ներս, իր ընտանիքի անդամին, չեմ սիրում ընտանիք մտնել, վիրավորանքի առում չունի, ասածս, իմաստ չունի, իր ընտանիքի անդամին նեղեն, վնասեն, վիրավորեն, չտա աստված սպանեն, նոր ասի, վայ, այս թուրքը մտավ մեր տուն, այս սա է խնդիրը, հարգելի Երան, մենք պետք է աշխատենք ժողովրդին բացատրել, նորից եմ ասում, որ այդպես մի մտածեք, որ քանի դեռ չի չոքել դժբախտությունը քո դուր, ուրեմն դա քոնը չէ, ոչ, 5 րոպե հետո դա կարող քոնը լինի։ Ուշագրավեր պատկերը նաև Գյումրիում, այստեղ հետընթրական պրոցեսները այն էր, որ ԿՊԱ-ական թեկնածուները սկսել են հրաժարական պահանջել Շիրակի մարզպետից, ինչ է կատարվում ձեր գնահատմամբ, այսպես ասած, ԿՊ-ի ներսում, և ինչու այստեղ հաղթեց այն ուժը, որը, այսպես ասած, ոչ ընդդիմություն էր, ոչ իշխանություն ըստ էության, Պարասանյան դաշինքը նկատի։ Նիկոլայս 3 օր է թաքնված։ Ոչ մեկ նրա տեղը չգիտի, ինչ որ ասում են երեկ Իջևանում վատացել է, հիմա ես չեմ կարող ասել ինչից է վատացել, կարամ ենթադրեմ, բայց ենթադրությունս չեմ ուզում հրապարակել, բայց այդ մարդը չէ իրավ չխոսած, հիմա սրանք էլ շատերը ասեմ ձեզ, այդ ԿՊ-ը ինչ է դրանց մեջ, իրար չեն էլ ճանաչում, շատերը իրար ոչ էլ վստահում են, այլ ցավտանը մի բան ասեմ, հասարակ բան, ուրեմն 80 քանի օքեյ իրանց պատգամավորները 7-րդ գումարման ազգային ժողովը, ուրեմն այնքան անհայտ, իրար չճանաչող, մինչև վերջել մարդկանց իրանք իրար մեջ չէին շփվում, չէին ճանաչում, կամ էլ ասենք անունները գրած դրած դեմը, արդյոք ամոթա դու եթե ազգային ժողովի պատգամավոր ես, ու ասենք թե գալիս է մեկը, որ պիտի քեզ դիմի ու քո անուն ազգանունը պիտի կարդանոր քեզ դիմի, դու ու ինչ գործ ունես արա ազգային ժողովը, գնայր միտեղ, չգիտեմ, մի բան պահեր, մի անասուն պահեր, չգիտեմ, ուրիշ բանով զբաղվեր, դու ինչ գործ ունես ազգային ժողովում, դու համարվում ես ժողովրդի ընտրյալ, եթե պիտի քո անուն ազգանուն ասենք, գրածելի, որ նոր այնտեղ մեկը գալիս է նախարարա, չգիտեմ, ես ինչ կոմիտեի նախագահ, այն ինչ ինքնավար մարմնի անդամ, քեզ մինչև ազգանուն անունը չտենան, չեն կարող դիմեն քեզ, դու ինչ գործ ունես այնտեղ, հիմա նույնը իրանք են, իրանք ձեզ թվում է, իրանք սաղ իրար ճանաչում և ընդունում են, իրանք մեկ անձի շուրջ միավորված, զանգված է, այն որ այն ժամանակ իրանք էին, չէ՞, նրան ծաղրում, ասում են մեկ անձի կուսակցություն, հիմա Փաշին Նիկոլի բան կուսակցությունը մեկ անձի կուսակցությունն է, հենց ցույց տվեք Իրանից հետո երկրորդ ընդեղ մեկը, որ համարվի ասենք հանրության կողմից միանշանակ, կամ եթե ոչ միանշանակ, ապա գոնե ասենք հիմնականում ընդունելի մարդ, ինչ որ մի կերպար, ասենք գիտության մեջ մի մեծ ներդրում ունեցող, արվեստի մեջ մեծ, ովքեր են իր համախոհները, սոցիալական ցանցնեք, ինչքան կիսախելագարկանի կա, գալիս են սկսում են տրճիկ տալով գովալ Նիկոլին, սա է իր սոցիալական հենարանը։ Ինչ որ փուլում հնարավոր է, որ Նիկոլ Փաշինյանը կոպիտ ասած քցի հենց իր թիմին, հա, ինչպես իր թեկնածուների նստեյության չսատարեց այս ընտրությունների ժամանակ։ Տեսեք, ես չեմ կարող հիմա այս բանից թույլ տալ ասել ինքը քցեց իր թեկնածուները, ես նորից եմ ասում, գուցեև լավն էլ էներ, որ ինքը չներկայացավ Կարոս Արշավի, հասկանում եք ինքը այսօր շատ ցածր վարկանիշ ունի, ինքը արդեն ամաչում է հանրության լայն շրջանակներում Երևանից, իսկ նաև ահաբեկված է առանց թեկնազորի Երևանից։ Ես ընդամենը մի 10 օր առաջ իրան կոչ արեցի, իրան առաջարկ արեցի, իրա լեզվով եմ, որ ինքներ ասում, քո անշ տվեցի, ասի արի ես ու դու իրար հետ, առանց թիկնազորի մտնենք Իջևանի կենտրոն, երկուսով քայլենք ոտքով, ոչ թե ավտոմեքենայով ծիկրակելով, ավտոմեքենայի ապակիները իջեցնելով, հանելով հարյուրավոր թիկնապաներով, առանձին երկուսով իրարից մի մետր հեռավորությամբ քայլենք ձեր քաղաքում, տենամ կարած նույն այդ քայլես, չեկավ, չարձականքեց։ Պարոն Պետրոսյան, գիտեք ինքը շոումեն է ուժեղ, և եթե նա համոզված լիներ, որ այդ ակցիան, այդ հրավերը ընդունելով ինքը այնտեղ ինձ կարողանալու էր կոպիտ ասած ոտնատակ տալ փոխաբերական իմաստով, նա հիմա խելագարի նման կվազեր Իջևան, բայց նա գիտի, չէր կարա, հիմա եթե նա Իջևանում իմ առած մարդը հրավերն էլ է մերժում, բա Հայաստանի մյուս մարզերում ոնց կփախնի ժողովրդից։ Պարոն Պետրոսյան, իշխանությունը այս Կարոս Արշավին Գյումրի գործուղել էր Արսեն Թորոսյանին, իսկ Սյունիք գործուղել էր Տիգրան Ավինյանին, մարդիկ, ովքեր ամբողջ կորոնավիրուսի դեմ պայքարը տապալել էին ըստ էության, ինչ կասեք այս մասին, հա, հատկապես որ հիմա էլ էլի կորոնավիրուսի դեմ պայքարը ակտիվ շարունակվում է, և այն մարդիկ են հայտնվում, այսպես ասած, առաջամարտիկներ, որոնք արդեն իսկ նախորդ գործընթացները տապալել են։ Այստեղ եկեք չանձնավորենք, այստեղ մարդու բարոյականության խնդիրն էլ կա, Հրանտ ջան, հիմա ինձ գործուղեն ասենք գինեկոլոգների կոնֆերանս վարելու, ես ուր գնամ, ինչ անեմ,
Հիմա այդ նույն ձեր ասած մարդկանց որ գործ իրանք չեն իմանում իրանք հասարակական հեղինակությունը ինչքան է։ Եթե Արսեն Թորոսյանը գնում է քարոզ արշավանելու, դե եկեք ասենք էս դեմը եթե չեմ սխալվում, բանա չէ, Եվրատեսիլա։ ՀՀԿ-ի կոպալով տատիկին ուղարկենք Եվրատեսիլ։ Ինչ պատավոր։ Դե թե ուղարկենք, եթե տենց է, հիմա դա այդքան օրինաչափ է, ինչքան այդ ձեր նշած անձանց հայտնվելը քարոզ արշավում։ Ես շնորհակալ եմ նաև մեր թասիբով գյումրեցիներին։ Ճիշտ է, այստեղ չհաղթեց այն տեխնացուն, ում անձամբ ես այդպես նախատեսում էի կամ ցանկալի էր, բայց կարևորը այստեղ այդ տեղն է եկել։ Մենք էլ պետք է ԱԿՆ-ն, ԱՏՄ-ն, ԴԱՏՄ-ն, իրանք ո՞նց են, ասում են կարևորը ես չլինի, ով ուզմալի, հիմա ես էլ եմ այդպես մտածում, իրանք իրանք ձևով պետք է հաղթել։ Կարևորը որ չանցավ ԿՊ-ի տեխնացուն, որովհետև բնական է ԿՊ-ի տեխնացուն անցնելու դեպքում պետք է այդ մարզում փորձեին այդ տարածքում ի կատարածել ԿՊ-ի ղեկավարի բաները, չէ՞, ցանկությունները, պատրանքները, նրան նպատակները, փառք ասում որ չեղավ այդպես։ Իսկ ես էլ Բալասանյանին անձամբ չեմ ճանաչում, բայց կոչ եմ անում հանկարծ չգնալ այդպիսի սխալ քայլի եւ ինչ որ գործարքների գնալ, որովհետեւ ինքը այս կարելի ասել նշանակալի հաղթանակից հետո կարծեմ թե այնքան իմաստուն ու փորձառու է, որ չի հուղարկավորի իր քաղաքական ապագան, ինչու՞ չէ նաև մարդկային հարգանքը իր ընտրողների մոտ։ Այս մի փոքրիկ, հա, այսպես ասած, հաջողություն ընդդիմության համարում եք սկիզբ իշխանափոխության եւ հնարավոր այլ գործընթացների, թե դեռ այսպես ասած դասեր քաղել պետք է ընդդիմությունը նախորդ սխալներից, հա, նկատել խորհրդանական ընտրությունները։ Դասեր միշտ էլ պետք է քաղել այն մարդը, ով անկախ իր տարիքից լինի, ասենք թե 10 տարեկան, 30 տարեկան, 50, 80 կամ 100, եթե ինքը որևէ մի օր, եթե ի վիճակի է մտածել եւ այդ օրը ինքը դաս չքաղեց, ուրեմն այդ օր ինքը իզուր է ապրել։ Եվ դրա հաջորդ օր իր համար անակնկալներ են սպասվում իրեն։ Բայց ամենամեծ կրակները սկսվում են ամենափոքր կայծերից։ Ամենափոքր կայծը թվում էր, որ պիտի լինի կորոնավիրուսի դեմ պայքարը եւ հանրության բողոքի ալիք բարձրանա, սակայն առ այսօր տեսնում ենք, որ չկա, իսկ պարտադրանքները գնալով ավելի հաստանում, պարոն Պետրոսյան, ինչու՞։ Հարգելի Հրանտ, այնպես չի, որ բողոքի ալիք չկա։ Հակված չեմ այդ սոցիալական ցանցերը լիարժեք, այսպես ասած, ֆիլտր դիտել հասարակության տրամադրությունների, բայց չի կարելի նաեւ ասել, մերն ինչ ասես ասելով, մարդիկ նամուս չունեն։ Կապել են իրանց աթոռներին։ Աթոռից հանես ինսուլտ կստանա, ինֆարկտ կստանա։ ԱՄՆ չունեն, տեսնում են, ոլորտը ձախողել է, այդքան մարդկանց մահվան եւ հիվանդության պատճառը հանդիսացել, բայց կապել են իրանց աթոռներին։ Դե իրանք օրինակ են վերցնում իրենց առաջնորդից։ Բայց այնպես չի, որ ժողովուրդը չի հասկանում ինչա կատարվում, ժողովուրդը լավ էլ հասկանում է, հոգնել է պայքարելուց։ Եվ ես որ ում հետ որ հանդիպում եմ տարբեր տեղեր, դե ասենք տարբեր առիթներով, ամենատարածված հարցը առաջին ի՞նչ է լինելու մեր վերջը, երկրորդ՝ բալավում հետևից գնանք, այս երկու հարցերը առայժմ անպատասխան։ Այդ վերջի հետ կապված եւս մի նախագիծ է շրջանառվում, որ անձնագրերի փոփոխությունը 2 տարին 1 է լինելու։ Սա նշանակում է, որ մեր ապագան, այսպես ասած, 2 տարի է եւ դրանից հետո շատ կասկածելի է Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինելու են, թե այլ երկրի քաղաքացի են լինելու։ Տեսեք, այսօր մենք ցավոք սրտի այս իշխանության թեթև ձեռամբ, հրանտա, սկի մեկ շաբաթվա տեսիլք չունենք մեր կյանքի, մեր ապագայի տեսլական չունենք։ Հələ լավա 2 տարի, լավա չեն ասում ամեսը 1 եկեք անձնագիր, որովհետև այս կյանքով ապրու, հիմա դուք գրագետ, պատրաստված, շրջահայաց, բանիմաց լրագրող եք։ Նա խնդրում եմ, հիմա իջեք փողով, ստեղից մինչև գնացեք, ասենք օպերա։ Ու հարցրեք մարդկանց, դուք ասենք ինչքան ժամանակվա ձեր կյանքի տեսլական ունեք։ Վստահաբար կարող եմ ասել, որ 90%-ը 9 օրվա տեսլական չունի իր կյանքի։ Ամեն մեկս էլ կարելի ասել, շատերս, բացի իրանց այդ քայլածների մի քանի չակերտավոր հաջողակ թիմակիցներից, կյանքի տեսլական չունեն, եղբայր, չգիտեն վաղ առավոտ արտանան իրանց այդ ինչա կատարվելու, սկսած սահմանային անհանգստություններից, ընդհուպ մեր սոցիալական տնտեսական խնդիրները ներառյալ, ինչներից որ այն հույս տնելու, պարոն Պետրոսյան։ Դե ուզում ենք խափել, էլի, որ իրանք ասում են ապագա կա, ասում են մի զրկեք մարդկանց հեքիաթներից, երբեմն դրանցով հեշտ է ապրել։ Մենք էլ ուզում ենք իրանց հեքիաթին հավատալ, որ ապագա կա, բայց չի կարող ապագա լինել
մի երկրում, որտեղ կա աննախադեպ ներքին թշնամանք, որտեղ կա ծայրահեղ բևեռացված հասարակություն, նյութական, սոցիալական իմաստով, որտեղ կա երկակի ստանդարտների հետևողական կիրառում, որը որ իշխանության օկտինա լավ անում, պուպուշա, փայփայենք, պաչենք, դնենք գլխներից, որը որ իշխանության դեմը անկախ նրանից ով այնչա, տանենք ազատազրկենք։ Այսպիսի մտնոլորտում չի կարող լինել ներդրում տնտեսական, սոցիալական, առողջապահական, կրթական, գիտական, այսօր գիտնականների վիճակը, գիտությունն է պետությունը առաջ տանում, գիտնականներն են տանում առաջ, այսօր գիտնականները ողբալի վիճակում են, ի՞նչ ապագայի մասին է խոսքը։ Պարզապես էլ եմ ասում, հետևելով այդ ասույթին, որ ապագա կա, մենք էլ խաֆենք, հեքիաթներով մի քիչ ապրենք, հրտենանք գլխներից ի՞նչ ա գալիս, բայց այս վիճակով Հայաստանը ապագա չունի։ Հասկանում եք, եթե մեկը կարա կանգնի ասի, որ ասենք ազգային ժողովի պատգամավոր ասի, որ եկեք թուրքի նկատմամբ հարգանքով լինենք, թուրք բոլոր թուրքերը վաճ են, մեր այսօր ուրեմն մի կրվող տղա, ասում են շատ իսկապես կրվող ա եղել, ոչ թե այդ ցուցադրական տեսարանների սիրար, թուրքի գլուխ ա կտրել, պատերազմի ժամանակ այնպես չի, որ ինքը այդ թուրքը իր համար ասենք իրա այգիում գործ արա, ոնց որ այն օրը մեր այգեպաններից մեկին սպանեցին Արցախում, գիտեք, այո, Արտակերտում, այո, կրվի ժամանակ թուրքի գլուխա կտրել, լավ արա, բայց մեր կտրած գլուխները մեր մատաղտղ եք, խաղաղության դարաշրջան ենք բացում, դու ի՞նչ խաղաղության, այ եղբայր ջան, այ Հրանտ ջան, խաղաղություն ոնց կարա արարի մի մարդ, որի հոգին խռովա իր ժողովրդից, Նիկոլի մասին է խոսքը, ի՞նչ խաղաղության մասին, հիմա այն թեման ավարտեմ, ասում այդ տղային ուզում են ցմա ազատազրկում տա, ինչի՞ իմար, արա, թե պետք է անպայման, չեմ ցանկանում դա ոչ մեկին, թե պետք է ձեր երեխեքի գլուխները կտրեն թուրքերը, կտրեին նոր, ասեիք, հա լավ, լավ արե, որ էս էլ թուրքի գլուխա կտրեն, ի՞նչ տարբերություն, քու երեխու գլուխն ա կտրել, թե մյուսից, թե իմ, թե մյուսի հաջորդի, մեր հայի գլուխա կտրել, այդ ո՞նց ա, դու Это а խաղաղությունը, դա խաղաղություն չէ, դա ստերկամատությունն է, դա ստորությունն է։ Ես այդպես մարդուն չեմ կարող հարգել առավելևս ինչ որ պետության ղեկավարի կամ ղեկավարներից մեկի կարգավիճակում։ Իսկ խաղաղություն, նորից եմ ասում, կարող է առարել այն մարդը, ով իր հոգու խորքում խաղաղ է։ Ինքը եթե ամեն օր հրարում է հասարակական ներքին թշնամանք, սևի ու սպիտակի բաժանումը օր-օրի խորացնում է տարանջատումը, ո՞նց կարելի է նման մարդուց, ո՞նց կարելի է խաղաղություն ակնկալել կամ խաղաղություն կապել մի մարդու հետ, ով որ ասենք իրա սեփական աթոռը պահելու համար կարգադրում է խաղաղ միտինգավորներին ծես ու ջարդով տանել ոստիկանության բաժանմունքներ, անհետ կորածի և գերեվարվածի կնոջը, քրոջը ձերբակալել կալ տանել, ոնց կարա նման մարդ խաղաղություն արարի, մենք ստեպտի տարբերենք խաղաղությունը սեփական փոքրիկ անդորից, այդ մարդ է ձեր ասած, նա ոչ թե խաղաղության ջատագով է, նա ի վիճը, նա խաղաղություն պարտադրելու մեր դու պտի հզոր ունես, հելը մի հատ իրա դեմքին նայեք, այնտեղ հզորության նշույլ տեսնում եք Նիկոլի դեմքին, ինչի մասին է խոսքը, ստեղ կա ոչ թե խաղաղություն ապահովելու խնդիր, խաղաղության դարաշրջան, ինքը պարզապես հասկանալով, որ ինքը այս 3.5 տարիների մեջ ահռելի մեղքերի սեփականատեր է, ինքը ուզում է մեկ օր անգամ ավել ձգել իր իշխանությունը, որովհետև լավ գիտի, որ որ օրը ինքը չեղավ վարչապետի պաշտոնին, Հայաստանի Հանրապետության իրավասում արմինները թարկելու են իրա տան դռները։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես էլ եմ շնորհակալ։